Սեպտեմբերի 13-ին Պաշտպանության նախարարի մամուլի քարտուղարը հանդես է եկել հայտարարությամբ, ներկայացնելով ժամը 18-ի դրությամբ սահմանին տիրող իրավիճակը։ Իրադրությունը հայ-ադրբեջանական սահմանագծի որոշ հատվածներում շարունակում է լարված մնալ։ Չնայած իրավիճակի կայունացման մասին դեռ վաղ է խոսել, սակայն կեսգիշերից արձանագրված հրետակոծության ինտենսիվությունը զգալիորեն թուլացել է։ Հակառակորդը հատուկ նշանակության ստորաբաժանումների կիրառմամբ ողջ օրվա ընթացքում փորձում է դիրքային առաջխաղացում ապահովել, մասնավորապես ներքին հանդի, վերին շորժայի, արտանիշի և սոտքի ուղղությամբ։ Հայաստանի Հանրապետության զինված ուժերը շարունակում են ողջ ծավալով կատարել իրենց առջև դրված մարտական խնդիրները։ Հայկական կողմի կորուստների մասին տվյալները ճշտվում են։ Կեսգիշերից սկսած մինչ այժմ ադրբեջանական ստորաբաժանումները շարունակում են թիրախավորել սահմանամերձ բնակավայրերն ու քաղաքացիական ենթակառուցվածքները։ Այս ակնհայտ իրողության ֆոնին առավել քան անհեթեթ են դառնում ադրբեջանական կողմի պնդումները, թե իրենք խաղաղ բնակչությանը չեն թիրախավորում, կամ բավարար ապացույցներ, որոնք հաստատում են ադրբեջանի զինված ուժերի հանցավոր գործողությունները խաղաղ բնակչության դեմ։ Պաշտպանության նախարարությունը կշարունակի պարբերաբար հանդես գալ իրադրության զարգացման վերաբերյալ պաշտոնական հաղորդագրություններով։ Կոչ ենք անում հետևել բացառապես պաշտոնական լրահոսին, ձեռնպահ մնալ մարտական գործողությունների գոտի մեկնելուց, առավել ևս այդ տարածքներից տեսանյութեր հրապարակելուց։ Մոսկվայի միջնորդությամբ ձեռք է բերվել կրակի դադարեցման համաձայնություն, հայտարարությունը տարածել է Ռուսաստանի արտգործնախարարությունը, հույս հայտնելով, որ այն կպահպանվի ամբողջ ծավալով։ Ծայրահեղ մտահոգ ենք հայ-ադրբեջանական սահմանի առանձին հատվածներում իրավիճակի կտրուկ սրմամբ, հայտարարել է Ռուսաստանի արտաքին գործերի նախարարությունը կողմերին, կոչ անելով զերծ մնալ հետագա էսկալացիայից, ցուցաբերել զսպվածություն հետևել 2020-ի նոյեմբերի 9-ի, 2021 թվականի հունվարի 11-ի և նոյեմբերի 26-ի հրադադարի մասին եռակողմ հայտարարությունների կետերին։ Մոսկվան նշել է, սերտ կապի մեջ է Բաքվի ու Երևանի հետ։ Ստացել ենք Հայաստանի ղեկավարության դիմումը աջակցելու իրավիճակի կարգավորման առկա երկկողմ համաձայնագրերին համապատասխան և ՀԱՊԿ գծով։ Ակնկալում ենք, որ Ռուսաստանի միջնորդությամբ ձեռք բերված սեպտեմբերի 13-ին Մոսկվայի ժամանակով 9-ից ուժի մեջ մտնող հրադադարի մասին պայմանավորվածությունը կպահպանվի ամբողջ ծավալով։ Մոսկվան կարծում է, որ Հայաստանի ու Ադրբեջանի միջև բոլոր վիճելի հարցերը պետք է լուծվեն բացառապես քաղաքական դիվանագիտական ճանապարհով, իսկ կոնկրետ սահմանային հարցերը պետք է լուծվեն սահմանազատման հայ-ադրբեջանական երկկողմ հանձնաժողովի շրջանակում, Ռուսաստանի Դաշնության խորհրդատվությամբ։ Հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության մշտական խորհրդի անդամները խիստ մտահոգություն են հայտնել հայ-ադրբեջանական սահմանին ստեղծված իրավիճակի հետ կապված և քննարկել են իրադրության կարգավորման համար ՀԱՊԿ մեխանիզմների հնարավոր գործարկման վերաբերյալ առաջարկները։ Այս մասին հաղորդագրություն է տարածել ՀԱՊԿ քարտուղարությունը։ Սեպտեմբերի 13-ին հայկական կողմի նախաձեռնությամբ տեղի ունեցավ հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության մշտական խորհրդի արտահերթ նիստը ՀԱՊԿ քարտուղարության ղեկավարության և Միացյալ շտաբի պետ գեներալ գնդապետ Անատոլի Սիդորովի մասնակցությամբ։ Նիստը նախագահող ՀԱՊԿ-ում Հայաստանի Հանրապետության մշտական և լիազոր ներկայացուցիչ Վիկտոր Բիագովը գործընկերներին տեղեկացրել է հայ-ադրբեջանական սահմանի առանձին հատվածներում իրավիճակի զարգացման մասին և այդ կապակցությամբ հայտնել Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի դիմումի մասին ՀԱՊԿ հավաքական անվտանգության խորհրդի անդամներին։ Խորհրդի անդամները խիստ մտահոգություն են հայտնել ստեղծված իրավիճակի վերաբերյալ և քննարկել են իրավիճակի կարգավորման համար ՀԱՊԿ մեխանիզմների հնարավոր գործարկման վերաբերյալ առաջարկները, նշված է հաղորդագրության մեջ։ Սեպտեմբերի 13-ի վաղ առավոտյան ադրբեջանական ստորաբաժանումները հայ-ադրբեջանական սահմանի միաժամանակ մի քանի ուղություններով փորձել են դիրքային առաջխաղացում ապահովել։ Տեսանյութում պատկերված է այդպիսի փորձերից մեկը, որի ընթացքում հակառակորդը, հատելով սահմանը, մոտենում է հայկական դիրքերին, այնուհետև կրելով կորուստներ, ստիպված վերադառնում ելման դիրքեր։
Նախնական տվյալներով հայկական կողմը պաշտպանության նախարարության կողմից հաստատված 49 զոհ ունի։ Ազգային ժողովում ունեցած ելույթում այս մասին հայտարարել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Ադրբեջանի զինված ուժերը հարձակվողական գործողություններ են ձեռնարկել Հայաստանի Հանրապետության վրա 4 ուղություններով, հետագայում 2-3 ուղություն էլ ավելացել է։ Եվ Ադրբեջանը փորձում է ներկայացնել, թե այդ գործողությունները եղել են ի պատասխան Հայաստանի կողմից ինչ-որ սադրանքների, բայց պետք է միանշանակ արձանագրենք, որ այդ տեղեկությունը բացարձակապես կեղծ է և սուտ, ընդհանրապես չի համապատասխանում իրականությանը, ասել է Նիկոլ Փաշինյանը։ Օրինակ, Ադրբեջանը Հայաստանի տարածքային ամբողջականություն ասելով արդյոք նկատի է ունենում նաև այն տարածքները, որոնք կամ 2021 թվականի մայիսի 12-ի իրադարձությունների արդյունքում կամ առաջին Ղարաբաղյան պատերազմի ընթացքում օկուպացվել են Ադրբեջանի կողմից։ Արդյոք Ադրբեջանը նկատի ունի նաև այս տարածքները Հայաստանի Հանրապետության։ Այս հարցը համենայն դեպս մեր տպավորություններով և քննարկումներով միանշանակ արձագանք Ադրբեջանի կողմից չի ստանում։ Հաջորդ խնդիրը հետևյալն է, բնականաբար Ադրբեջանը ակնկալում է, որ Հայաստանի Հանրապետությունը Լեռնային Ղարաբաղը ճանաչի որպես Ադրբեջանի մաս, ինչը տրամաբանորեն բխում է իրենց քիչ առաջ իմ հիշատակած ընդգծումից, այսինքն իրենց դիրքորոշման ձևակերպումից։ Հաջորդ հարցը, որ ծագում է հետևյալը, որ արդյոք ենթադրենք այս երկու խնդիրների լուծումից հետո Հայաստանը և Ադրբեջանը, եթե տեսականորեն լինի այդպիսի ըմբռնում և արձանագրում, արդյոք դա նշանակում է, որ Հայաստանը և Ադրբեջանը կամ մասնավորապես Ադրբեջանը Հայաստանի նկատմամբ որևէ տարածքային պահանջ չունի և չի ունենալու։ Խոսակցության և քաղաքական դիրքորոշումների արձանագրման համատեքստում հնչում է, որ այո, Ադրբեջանը Հայաստանի Հանրապետության նկատմամբ տարածքային պահանջներ չունի։ Բայց երբ խոսակցություն է գնում, օրինակ, դեմարկացիայի և դելիմիտացիայի գործընթացի մասին, ակնհայտ է դառնում, որ Ադրբեջանը պատրաստվում է դեմարկացիայի և դելիմիտացիայի գործընթացների համատեքստում որոշակի խնդիրներ բարձրաձայնել իր ձևակերպմամբ և բնորոշմամբ ապորինի ձևով, իր ձևակերպում, խնդրում եմ ուշադրություն դարձնել, իբր ապորինի ձևով Հայաստանի Հանրապետությանը հանձնված որոշ տարածքների վերաբերյալ, և այդ տարածքների անունները նրանք իրենց հրապարակային ելույթներում արձանագրում են, ասում են, խոսում են այդ տարածքների մասին, չնայած մեծ հաշվով պիտի արձանագրենք նաև, որ երբ որ նման բովանդակությամբ հարցազրույցներ կամ հայտարարություններ են հնչում, նրանք երբեմն սկսում են Նռնաձորից, շարունակում են Զանգեզուրով կամ Սյունիքի մարզով և ավարտում են Հայաստանի մայրաքաղաք Երևանը։ Ես ուզում եմ ընդգծել, որ եթե սրանք լինեին պարզապես հարցազրույցներ և հայտարարություններ, կարելի էր դրան նույնիսկ չանդրադառնալ, բայց բոլոր փաստերը, այդ թվում դիվանագիտական փաստերը, այդ թվում բանակցային փաստերը վկայում են, որ սա հետևողական քաղաքականություն է Ադրբեջանի կողմից։
Հայաստանի ազգային ժողովը հանդես է եկել հայտարարությամբ ադրբեջանական հարձակման վերաբերյալ։ Հայտարարության նախագիծը ներկայացրել է ազգային ժողովի քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Վլադիմիր Վարդանյանը։ Սեպտեմբերի 13-ին ժամը 00:05-ին Ադրբեջանի զինված ուժերի ստորաբաժանումները հրետանային միջոցների, ականանետերի և ԱՏՍ-ների կիրառմամբ ինտենսիվ կրակ են բացել հայ-ադրբեջանական սահմանի միանգամից մի քանի հատվածում տեղակայված հայկական դիրքերի ուղղությամբ։ Մասնավորապես հրետակոծման են ենթարկվել Սոտքի, Վարդենիսի, Գորիսի, Կապանի, Արտանիշի և Իշխանասարի ուղղությամբ տեղակայված դիրքերը։ Հարվածներ են հասցվում ինչպես ռազմական, այնպես էլ քաղաքացիական ենթակառուցվածներին։ Որոշ ուղղություններով ադրբեջանական ստորաբաժանումները ձեռնարկել են դիրքային առաջխաղացման գործողություններ Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքում։ Ստեղծված իրավիճակում մեր լիակատար աջակցությունն ենք հայտնում Հայաստանի Հանրապետության զինված ուժերին, Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականության և ինքնիշխանության պահպանման սուրբ գործում։ Բոլոր քաղաքական ուժերին, մեր բոլոր հայրենակիցներին անկախ քաղաքական դիրքորոշումներից կոչ ենք անում պահպանել հանգստություն և համախմբվել պետականության շուրջ։ Մեր բոլորի հայրենիքը միասնական է և կուր պաշտպանության կարիք ունի։ Միջազգային հանրությանը կոչ ենք անում խստորեն և հասցեական կերպով դատապարտել Հայաստանի Հանրապետության դեմ Ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարության կողմից սանձազերծված ագրեսիան, ՄԱԳ-ի կանոնադրությամբ ամրագրված տարածքային ամբողջականության դեմ և ուժի կիրառման սպառնալիքի արգելման սկզբունքի կոպտագույն խախտումները։ ՄԱԳ-ի անվտանգության խորհրդից ակնկալում ենք ստեղծված իրավիճակի աննապահ քննարկում և իրավիճակից բխող գործողությունների իրականացում։ Հապկից պահանջում ենք հավաքական անվտանգության պայմանագրով ստանձնած պարտավորություններից բխող անհապաղ միջոցառումների իրականացում ուղված Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականության պահպանմանը։ Դիմում ենք Ռուսաստանի Դաշնությանը շուտապույտ իրագործելու Հայաստանի Հանրապետության և Ռուսաստանի Դաշնության միջև բարեկամության, համագործակցության և փոխադարձ օգնության մասին պայմանագրում ամրագրված պարտավորությունները ի պաշտպանություն Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականության։ Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը սուր քննադատությանը ենթարկել ազգային ժողովի ընդդիմադիր Հայաստան և պատիվ ունեմ խմբակցություններին։ Ազգային ժողովի նախագահի համար անհասկանալի է, թե ինչ պետք է լինի, որ ընդդիմությունը ներկայանա ազգային ժողով։ Այնքան եմ ափսոսում, որ չգիտեմ ինչ ձև խոսեմ, որովհետև բա ինչին եք դուք մասնակցում, ուզում եմ հասկանամ։ Ինչ պետք լինի, որ այս դահլիճում ձեր օրակարգը սպասարկվի, Հայաստանը գրավեն վերջնականապես, բոլորս մեռնենք, ինչ պետք լինի, որ դուք գաք դահլիճ, ո՞րն է ձեր օրակարգը անվտանգությունից դուրս, ուզում եմ հասկանամ, կամ դուք խեք եկել, ուզում եմ դա հասկանամ։ Անկեղծ ի՞նչ եք անում դուք հիմա երկուսով ստեղ։ Եկաք ասեցի, ժամանակա պետք, ասինք մի ժամ, ասինք երկու ժամ, երեք ժամ, տվեցինք, գնացիք, այս թուղթը բերեցիք, ասում եք, Ադրբեջանի մասին հայտարություն ենք ընդունում, երրորդ կետով ներքաղաքական հարց եք լուծում, այսպես կոչված խաղաղության դարաշրջանի քաղաքականության սնանկությունը, ո՞ւմ է դա հետաքրքիր։ Հիմա մենք դրա մասին ենք խոսում, ձեր սնանկության մասին 30 տասնամյակ կարելի է խոսալ։ Չորրորդ կետով էլ ասում եք, բանակցություններից դուրս գանք Ադրբեջանի հետ։ Լուրջ, դուրս գանք, լուրջ, բա ի՞նչ անենք դուրս գանք, էլի երկու հոգով գնալու եք սահման պահեք։ Էդի մեկնամանություն չի, հայատար գրած է, ուզեմ հասկանամ, վարչապետը եկել ասում է, եկեք հարց տվեք, եկել է ներկայացնում է, 49 զոհ ունենք, այսքան վիրավոր ունենք, մենք մեր օրակարգ ունենք, մի եկեք էլի դահլիճ։ Անկեղծ խնդրում եմ ձեզ, որպես ազգային ժողովի նախագահ չեմ խնդրում, որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի եմ խնդրում։
Վարչապետ Նիկոլ Փաշինյանը ընդունել է ԵԱՀԿ Մինսկի խմբի Ռուսաստանցի համանախագահ, Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարարի հատուկ ներկայացուցիչ Իգոր Խովաևին։ Զրուցակիցներն անդրադարձել են Ադրբեջանի կողմից Հայաստանի սուվերեն տարածքի նկատմամբ ձեռնարկված ագրեսիային և ստեղծված իրավիճակի հաղթահարմանը վերաբերող հարցերի։ Կարևորվել է տարածաշրջանում խաղաղության և կայունության պահպանումը։ Քննարկվել է Հայաստանի և Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորմանը, Լեռնային Ղարաբաղի համարտությանը վերաբերող հարցերի լայն շրջանակ։ Վարչապետ Փաշինյանն ընդգծել է ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահության ինստիտուտի փորձի օգտագործման կարևորությունը իր միջազգային մանդատին համապատասխան։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը հեռախոսազրույց է ունեցել Եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշելի հետ։ Վարչապետը մանրամասն ներկայացրել է իրավիճակը։ Շարլ Միշելը նշել է, որ տարածաշրջանում խաղաղության ու կայունության այլ ընտրանք գոյություն չունի և պատրաստակամություն հայտնել ջանքեր գործադրել հետագա էսկալացիան կանխելու համար։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը հեռախոսազրույց է ունեցել Իրանի Իսլամական Հանրապետության նախագահ Սեյեդ Էբրահիմ Ռայիսիի հետ։ Վարչապետը մանրամասներ է փոխանցել Ադրբեջանի զինված ուժերի կողմից Հայաստանի սուվերեն տարածքի ուղղությամբ իրականացվող սադրիչ և ագրեսիվ գործողությունների վերաբերյալ։ Էբրահիմ Ռայիսին նշել է, որ Հարավային Կովկասի տարածաշրջանում նոր պատերազմն անընդունելի է և Իրանն ուշադրությամբ հետևում է զարգացումներին։ Իրանի Իսլամական Հանրապետության նախագահը ընդգծել է, որ տարածաշրջանում բոլոր համարտությունները պետք է լուծվեն խաղաղ ճանապարով, և պետությունների տարածքային ամբողջականության վերաբերյալ Իրանի դիրքորոշումը հստակ է։ Իրանի նախագահը հիշատակել է իսլամական հեղափոխության գերագույն առաջնորդ Այաթոլլա Խամենեի խոսքը, ըստ որի Հայաստանի հետ Իրանի կապը չպետք է վտանգվի, իսկ հաղորդակցության ուղիները պետք է լինեն պետությունների սուվերենության ներքո։ Էբրահիմ Ռայիսին շեշտել է, որ իր երկիրը պատրաստ է աջակցել տարածաշրջանում խաղաղության հաստատմանը, հավելելով, որ Հայաստանի անվտանգության հարցը կարևոր է Իրանի համար։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը հեռախոսազրույց է ունեցել Վրաստանի վարչապետ Իրագլի Ղարիբաշվիլիի հետ։ Վարչապետը մանրամասն ներկայացրել է Հայաստանի սուվերեն տարածքի նկատմամբ Ադրբեջանի կողմից ձեռնարկված ագրեսիայի հետևանքով ստեղծված իրավիճակը։ Իրագլի Ղարիբաշվիլին կարևորել է տարածաշրջանում խաղաղության ու կայունության պահպանումը, հավելելով, որ Վրաստանը կներդնի բոլոր ջանքերը դրան նպաստելու համար։ Հայաստանի պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը հեռախոսազրույց է ունեցել Ռուսաստանի Դաշնության պաշտպանության նախարար բանակի գեներալ Սերգեյ Շոյգուի հետ։ Հայաստանի պաշտպանական գերատեսչության ղեկավարը ռուս գործընկերոջն է ներկայացրել Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքի նկատմամբ ադրբեջանական լայնածավալ ագրեսիայի հետևանքով ստեղծված իրադրությունը։ Սուրեն Պապիկյանն ու Սերգեյ Շոյգուն պայմանավորվածություն են ձեռք բերել անհրաժեշտ քայլեր ձեռնարկել իրադրության կայունացման ուղղությամբ։ Սեպտեմբերի 13-ին Հայաստանի արտգործնախարար Արարատ Միրզոյանը հեռախոսազրույց է ունեցել Եվրամիության արտաքին գործերի և անվտանգության քաղաքականության հարցերով բարձր ներկայացուցիչ Ժոզեփ Բորելի հետ։ Նախարար Միրզոյանը բարձր ներկայացուցիչ Բորելին է ներկայացրել Ադրբեջանի կողմից Հայաստանի ինքնիշխան տարածքի նկատմամբ սեպտեմբերի 13-ի կեսգիշերին սանձազերծված լայնածավալ ագրեսիայի հետևանքով ստեղծված իրավիճակը։ Շեշտվել է, որ ադրբեջանական ագրեսիայի թիրախեն դարձել ոչ միայն ռազմական դիրքեր, այլև քաղաքացիական ենթակառուցվածքներ։ Արարատ Միրզոյանի կողմից ընդգծվել է Ադրբեջանի գործողությունների հասցեական և համարժեք միջազգային արձագանքի անհրաժեշտությունը։ Ինչպես տեղեկացնում է քննչական կոմիտեն, 2022 թվականի սեպտեմբերի 13-ին ժամը 00:00-ից Ադրբեջանի Հանրապետության ռազմաքաղաքական ղեկավարության կողմից զինված ուժերի կիրառմամբ Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքի դեմ ագրեսիայի ակտ իրականացնելու փաստով նախաձեռնված քրեական վարույթի շրջանակում պարզվել է, որ Ադրբեջանի Հանրապետության զինված ուժերը կոպտորեն խախտելով 1949 թվականի Ժնևի կոնվենցիաների առաջին լրացուցիչ արձանագրության պահանջները, կիրառելով ականանետային հրթիռահրետանային միջոցներ, անօթաչու թռչող սարքեր, կանխամտածված և նպատակաուղված հարձակման թիրախ են դարձրել խորը թիկունքում գտնվող քաղաքացիական օբյեկտները և ռազմական գործողություններին անմիջականորեն չմասնակցող քաղաքացիական բնակչությանը։ Մասնավորապես հարձակման օբյեկտ են դարձել Սյունիքի և Գեղարքունիքի մարզերի բնակավայրերը, Կապան ճակատեն ավտոճանապարհի վրա թիրախավորվել և խոցվել է շտապօգնության տարբերանշանը կրող ավտոմեքենան։ Նախաքննությունը շարունակվում է։
Մարդու իրավունքների պաշտպանի աշխատակազմը հավաքագրում է սեպտեմբերի 13-ին ադրբեջանական զինված ուժերի կողմից Հայաստանի նկատմամբ սկսած ագրեսիայի ընթացքում քաղաքացիական ենթակառուցվածքների թիրախավորման ապացույցները։ Շտապօգնության տարբերանշանով ու համապատասխանորեն կահավորված տրանսպորտային միջոցների թիրախավորման փաստերը ևս ստացվում են։ Նշվածը միջազգային մարդասիրական իրավունքի և Ժնևյան կոնվենցիաների կոպիտ խախտում է։ Ըստ մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակի տեղեկությունների, ճակատենի հատվածում ադրբեջանական կրակոցից խափանված շտապօգնության մեքենան գտնվում է նույն տեղում։ Անձնակազմը ժամանակին լքել է տրանսպորտային միջոցը։ Նախնական տեղեկություններով շտապօգնության որևէ բրիգադ չի վնասվել։ Փաստերը կներկայացվեն միջազգային մանդատ ունեցող կազմակերպություններին և այլ դերակատարներին։ Մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակը նաև լուսանկարներ է հրապարակել Սոտք և Կուտ համայնքներից։ Ավելի ուշ Մարդու իրավունքների պաշտպանի աշխատակազմից հայտնեցին, որ Մարդու իրավունքների պաշտպան Քրիստինե Գրիգորյանը առցանց քննարկումներ է ունեցել Հայաստանում դիվանագիտական ներկայացուցչությունների ղեկավարների հավատարմագրված միջազգային կազմակերպությունների ներկայացուցիչների հետ, ներկայացնելով ադրբեջանական շարունակվող հարձակման հետևանքով Հայաստանի Հանրապետության սահմանամերձ բնակավայրերում տիրող իրավիճակի փաստերը։ Առողջապահության նախարարությունը տեղեկացնում է, որ Ադրբեջանի զինված ստորաբաժանումների կողմից հայկական դիրքերի և բնակավայրերի ուղղությամբ հրետակոծության հետևանքով վիրավորում է ստացել քաղաքացիական 3 անձ։ Նրանցից մեկի առողջական վիճակը գնահատվում է ծանր, երկուսինը բավարար։ Ուկրաինան 27 օրը հայտարարեց, որ ազատագրել է ևս մի քանի գյուղեր երկրի հյուսիսարևելյան հատվածում ռուսական զորքերի մի մասի, ստիպելով նահանջել դեպի երկրների միջև սահմանային գոտի։ Կիևի և Մոսկվայի միջև վերջին շրջանի բախումներից հետո ուկրաինացի առաջնորդները բարձրաձայնեցին սեպտեմբերի սկզբից Խարկովի մարզում անսպասելի առաջխաղացման մասին։ Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը հանգստյան օրերին խոստովանել է, որ հետ է քաշում իր ուժերը, պնդելով, որ նրանք վերախմբավորվում են Դոնեցկի շրջանում։ Հյուսիսարևելյան Խարկովի մարզի ուկրաինացի նահանգապետ Օլե Սինեհուբովն ասում է, որ ռազմաճակատի որոշ հատվածներում ուկրաինական զորքերը հասել են Ռուսաստանի Դաշնության պետական սահմանին, իսկ ռուսական զորքերը քաոսային կերպով նահանջում են։ Վերջերս ազատագրված Զալիզնիչե քաղաքի բնակիչ Դմիտրի Հրուշչենկոն իր հերթին Sky News-ին պատմել է, որ ռուսներն այստեղ էին առավոտյան ժամերին, սակայն կեսօրին հանկարծ սկսեցին հեռանալ և փախչել, թողնելով իրենց տանկերը և զրահատեխնիկան։ Ուկրաինայի զինված ուժերի գլխավոր շտաբը հայտնել է, որ վերջին մեկ օրվա ընթացքում իր զորքերը հետ են գրավել ավելի քան 20 բնակավայր։ Մեծ Բրիտանիայի պաշտպանության նախարարությունն իր հերթին հայտնում է, որ վերջին օրերին Կիևի ուժերը հետ են վերցրել Լոնդոնի մետրոպոլիայի չափի տարածք։ Վերլուծաբանները նշում են, որ պատերազմը ամենայն հավանականությամբ կշարունակվի մինչև 2023 թվականը, սակայն Վաշինգտոնում գործող պատերազմի ուսումնասիրության ինստիտուտը երկու շաբթի հայտնել է, որ Ուկրաինան պատերազմը շրջել է իր օկտին, արևմուտքի կողմից մատակարարվող զենքի արդյունավետ օգտագործման միջոցով, ինչպիսին է հեռահար HIMARS հերթիրային համակարգերը։ Կիևը ամենայն հավանականությամբ ավելի ու ավելի շատ հանդես կգա թելադրողի դերում, գտնում են կենտրոնի վերլուծաբանները։ Խարկովում ուկրաինացի պաշտոնյաները հայտնել են, որ Ռուսաստանի կողմից անջատված էլեկտրաէներգիան և ջուրը վերականգնվել է շրջանի բնակչության մոտ 80%-ի մոտ։ Կիրակի ուշ երեկոյան սոցիալական ցանցերում Ուկրաինայի նախագահ Վոլոդիմիր Զելենսկին դիմելով ռուսական կողմին ասել է. «Դուք դեռ կարծում եք, որ կարող եք վախեցնել, կոտրել մեզ, ստիպել մեզ զիջումների գնալ. Մեզ համար ցուրտը, սովը, խավարը և ծարավն այնքան սարսափելի և մահացու չեն, որքան ձեր ընկերությունն ու եղբայրությունը. Մենք ունենալու ենք գազ, լույս, ջուր և սնունդ, և առանց ձեզ», ասել է Ուկրաինայի նախագահ։ Ռուսաստանում իր հերթին նույնիսկ պետական հսկողության տակ գտնվող հեռուստատեսությամբ հնչեցին որոշ բողոքի ձայներ այն անհաջողությունների վերաբերյալ, որոնք ռուսական կողմը կրում է մարտի դաշտում։ Խորհրդարանի նախկին պատգամավոր Բորիս Նադեժդինը NTV հեռուստատեսության թոք-շոուի ժամանակ նշել է, որ մարտիկ, ովքեր համոզեցին նախագահ Վլադիմիր Պուտինին, որ գործողությունը կլինի արագ և արդյունավետ, այն մարտիկ իսկապես խաբեցին մեզ բոլորին։ Ըստ նրա, ռուսական կողմն այժմ գտնվում է այն կետում, որ պետք է հասկանա, որ բացարձակապես անհնար է հաղթել Ուկրաինային, օգտագործելով այս ռեսուրսները և գաղութային պատերազմի մեթոդները։ Սակայն պատերազմի զոհերի թիվը շարունակում է աճել, և Ուկրաինայի նախագահական գրասենյակը հայտնում է, որ առնվազն 4 խաղաղ բնակիչ է զոհվել, իսկ 11-ը վիրավորվել երկրի 9 շրջաններում ռուսական մի շարք հրթիռային հարձակումների հետևանքով, անգամ Խարկովում հրթիռի հարված է հասցվել քաղաքի կենտրոնում գտնվող ոստիկանական բաժանմունքին, որի մի մասը հրդեհվել է, արդյունքում զոհվել է 1 մարդ, ասել է շրջանի ոստիկանապետը։ Ռուսաստանը նաև Զապարոժիայի ատոմակայանից ռմբակոծել է Նիկոպոլ բնակավայրը Դնեպրի գետի ափին, վնասելով այստեղ գտնվող մի քանի շենքեր։ Այդ կայանի վերջին գործող ռեակտորը դադարել է գործել ռադիացիայի արտահոսքը կանխելու համար։
Գյումրու համայնքապետարանի մուտքի մոտ տեղադրված լայն էկրան հեռուստացույցն իր շուրջը կամաց-կամացոց բազմություն էր հավաքում։ Մարզասերներն ուշադրությամբ հետևում էին Սերբիայի մայրաքաղաք Բելգրադի մրցակորգերում տիրող իրավիճակին։ Բոլորն անամպեր սպասում էին օրվա վերջին գոտեմարտին։ Ոչ մութը, ոչ ցուրտ եղանակը չէին կարող նրանց հեռացնել էկրաններից։ Չէ՞ որ գյումրեցի փառապանց ըմբիշ Արթուր Ալեքսանյանը պատրաստվում էր աշխարհի առաջնության 4-րդ ոսկե մեդալին։ Ու երբ վերջապես այնքան սպասված պահը մոտեցավ, բոլորը հասկացան, որ բուլղարացի ըմբիշ Ռոբեները հաշված են։ Արթուրը գերազանց ոչով 5-1 հաշվով պարտության մատնեց Կիրիլ Միլովին ու հրճակվեց աշխարհի քառակի չեմպիոն։ Ողջ գոտեմարտի ընթացքում եթե մի պահ չլարեցին մեր համակարգացիների ոգևորված բացականչությունները։ Ամբողջ հայազգը գյումրեցիներով էստեղից երկու եկեղեցիների մեջտեղ գտնվելու էներգիան ուղարկեցինք, շնչերս պահած, հալալ է մեր Արթուրին, եւս մեկ հաղթանակ մեր հայազգին նվիրեց, մեր գյումրեցու մեջ կա այդ ոգին, մենք միշտ կարողանալու ենք պարզենալ եւ ցույց տալ նման արդյունքներ։ Նախ ուզում եմ շնորհավորել բոլորիս մեր Արթուր Ալեքսանյանի փառաբանց հաղթանակի համար, արդեն աշխարհի 4-րդ ոսկե մեդալը, առաջինը նվաճեց նա Տաշկենտում, դրանից հետո Լաս Վեգասում, Փարիզում եւ արդեն 4-րդը Բելգրադում։ Եվ բոլորը ցույց ունենք, որ նման հաջողություն կունենանք նաև Փարիզի Օլիմպիական խաղերում։ Գեղեցիկ հաղթանակով սկսեց իր մարզաշավը դեպի Օլիմպիական բարձունք Արթուր Ալեքսանյանը։ Հուսանք նախադրյալ կհանդիսանա բոլոր մեր մարզիկների համար, որ նման ծանր մնացվածներից հետո կարողացավ կազմակերպել եւ նման գեղեցիկ հաղթանակ պարգևել բոլորիս։ Շնորհավորում եմ բոլորիս։ Մյուս սպորտաձևերով մենք հաղթելու ենք եւ կարողանալու ենք ամբողջ աշխարհին ապացուցել, որ մենք հաղթող ազգ ենք։ Ավարտվեց եւս մեկ հրաշալի օր, եւ այսպես Արթուր Ալեքսանյանը օլիմպիական, աշխարհի քառակի եւ Եվրոպայի հնգակի չեմպիոն է։ Հրաշալի է հնչում։ Սամվել Աղանյան, Ռաֆայել Ավետիսյան, այսօր։